Առջին բանկը բացեց իր երկրորդ կոմունիկացիոն կենտրոնը, այս անգամ Վանաձորում։ Կենտրոնի ամենաժամանակակից տեխնոլոգիաները կապահովեն բանկի եւ հաճախորդների միջեւ անմիջական կապը, որպեսզի յուրաքանչյուր հարցում ստանա արդյունավետ լուծում կոնտակտային կենտրոնի մասնագետի կամ համապատասխան մասնագիտական ուղղվածություն ունեցող բանկային աշխատակցի կողմից։ Բանկը կարևորում է հաճախորդների հետ օպերատիվ կապը։ Վերջին տարիներին Առջին բանկի հաճախորդների թիվը զգալիորեն աճել է։ Ավելացել է նաև տեղեկատվության հարցումների քանակը, հասնելով օրական մի քանի հազարի։ Սա էականորեն բարդացրել է հաճախորդների հարցումներին պատշաճ ժամկետներում արձագանքելու գործընթացը։ Դա է պատճառներից մեկը, որ Առջին բանկը որոշեց բացել երկրորդ զանգերի կենտրոնը Վանաձորում։ Առջին բանկում ներդրված զանգերի պատասխանի ավտոմատացված համակարգը թույլ կտա բանկ զանգահարողին ստանալ իրեն հետաքրքրող տեղեկատվությունը, հետևելով ձայնային հրահանգներին։ Սա կնպաստի հաճախորդների սպասարկման որակի բարելավմանը։ Յուրաքանչյուր հաճախորդ իր վերաբերյալ ցանկացած տեղեկատվություն, մասնավորապես քարտի մնացորդ, հաշվի մնացորդ, քարտի բլոկավորում, մոբայլ բլոկավորում, հավելվածի բլոկավորում, կարող են իրականացնել մեր IVR-ի միջոցով առանց օպերատորին միանալու։ Առջին բանկի կոմունիկացիոն կենտրոնների ցանցը շարունակելու է ընդլայնվել։ Առաջիկայում նոր կենտրոններ կբացվեն նաև Հայաստանի մյուս քաղաքներում։ Դա ոչ միայն հաճախորդների համար բանկին ավելի մոտ լինելու հնարավորություն է, այլ նաև մարզերի բնակիչների համար նոր աշխատատեղեր ստեղծելու նախաձեռնություն, մարզերում առկա աշխատանքային ռեսուրսին տարածքային առումով աշխատանքի հնարավորության ընձեռմամբ։ Նայիրի Մուրադյան, Ժամը լրատվական։